Բարի երեկո մեր սիրելի հայրենակիցներին եւ թքեմ այսօրվա վիժվասքի ծափահարողների երեսներին։ Սուրբ Աննա եկեղեցում տեղի ունեցածը բացահայտ սադրանք էր, որը կատարվեց Քոչաչիբուռա մերժվածների կամ կտրիճապաշների եթիմների մերժվածներից մեկի կողմից։ Խնդիրը նրանում է, որ մենք պետք է պահանջենք, որ մեր հարկերի շնորհիվ Հայաստանի Հանրապետության վարչապետի անվտանգությունը կրկնապատկվի։ Ինչ է նշանակում այսօրվա արարքը, երբ այդ ապիկար վիժվասքը կատարելուց հետո նույնիսկ երբ ոստիկանները նրան տանում էին, ռեխը 20 մետր բացել էր։ Սա նշանակում է, որ ինքը ուղղորդված է եղել, քանի որ առավոտյան նայել են վարչապետը շրջում է եւ օրը կիրակի է, բնականաբար հնարավոր էր մի եկեղեցի մտնել աղոթելու, իսկ այս վիժվասքը պատրաստ է եղել այդ միջադեպը կատարելու, հանձներ առել։ Դրա համար խստագույնս պիտի պատժվի։ Այս սրիկանները կամ սրանց ծափահարողները լավ հիշում են, որ Քոչի ժամանակ, Չիբուռի ժամանակ որևիցե մեկը համարձակություն չէր ունենա երկրի ղեկավարի դեմ ոչ թե այդպիսի քայլ կատարել, այլ 1 մետր մոտիկ գնալ կամ 2 մետր մոտիկ գնալ։ Սա մեր ցույց է տալիս, որ մեր երկրի ղեկավարությունը գնում են լիբերալություն, ժողովրդավարություն, սակայն ժողովրդավարությունը պիտի այդպիսի բացահայտ չլինի, քանի որ Եվրոպայում նույնն էր, ժողովրդավարական երկրներ էին եվրոպական երկրները, սակայն ոչ ոք եւս նորից համարձակություն չեն ունենա իրենց երկրի ղեկավարին մոտենալ եւ ինչ-որ բան ուզենալ անել։ Այս սրիկան ու սրան նմաններին նորից եմ կրկնում խստագույնս պետք է պատժվեն, որպեսզի դաս լինի բոլորի համար։ Վիժվասները առիթավորվել են եւ իրենց թվում է իրենք կարող են այդպես շարունակել։ Ոչ, սիրելի ժողովուրդ, մենք պետք է նախ զգոն լինենք, որովհետև սադրանքները քանի գնա, գուցե նաև շատանա, բայց հետաքրքիր մի երևույթ կա, որ դա շատ վատ է մեր ժողովրդի վրա, որ սխալը չեն տեսնում, եթե իրենք են կատարում։ Նման արարքներ թույլ են տալի լրագրողները, մերժվածները, բորտերին մնացածները, դրանց եթիմները, բոմժերը, բայց կարելի է մենք շատ ուժեղ կերպով հակադարձենք, տարածենք, ամեն կերպ պաշտպանենք օրինականությունը։ Այս օրենքը պիտի բոլորի համար հավասար լինի։ Կապ չունի ով է, ներկա է, նախկին է, սա այս քայլը պիտի դատապարտելի լինի, հատկապես այն մարդկանց կողմից, որոնք հավաքված էին այդտեղ եւ իբր թե եկել էին ծաղկազարդի, աղոթելու, բայց ուզում էին դրան պաշտպանեին։ Մի քանիսներ լարփերի նման գոռում էին թուրքեր, բան։ Թուրքը, այ մեր մեջի այդ տականքն է։ Մեր մեջի տականքը ավելի շատ թուրք, թշնամի կարա լինի, ավելի սրբապիղծ կարող է լինի, քան այն բացահայտ թշնամին, որ դիմացը կանգնած է։ Մեր մեջին է պիտի մենք կարողանանք մաքրել։ Մի խոսքով ուզում եմ ասել, որ դա պոռնիկի ծնունդ էր, եւ այդ պոռնիկը պիտի իր պատիժը կրի։ Ինչ է նշանակում, եթե հիմա վաղը չէ մյուս օրը, ասենք թե Սաիդի տղան Քոչարյանը կամ այն շեշուբեշ աշկերով Չիբուռիկը Սարգսյաններ ինչ էր, կամ դրանց թայֆից ինչ-որ մեկը, ասենք թե եկավ Վանաձոր, հիմա եթե ես մոտիկանամ քացով սիլեմ դրան, ուրեմն պիտի ինձ ծափահարեն, ոչ իհարկե, մեր կողմնակիցները, իհարկե ոչ, դա դատապարտելի է լինում, բռնությունը պետք է դատապարտվի եւ մենք ու իրավապահ մարմինները պետք է շատ զգոն լինեն ու հսկողությունը ավելի ուժեղացնեն ամեն ուժ,
ամեն ուր, դա լինի մայրաքաղաքում, Երևանում, մարզերում, մարզկենտրոններում, ամենուր, քանի որ այս սրիկանները արյան ծարավ են, ինչպես մի քանի պատգամավորներ ասացին ու ճիշտ ասացին, որովհետև դեռևս 2018 թվականի Թավշյա հաղթանակած հեղափոխությունից հետո սրանց նշանաբանը սա է եղել, մեզանից հետո ջրեղեղ, երկիր կտան, շենք փուլ գգա, ինչ աղետ կլինի, այնքանա թող լինի, բայց իրանք հետ գան իշխանության, չի լինելու, սրանց այդ մուրազները, ցարական մուրազները փորերին է մնալու, իրենց մորերի փորերին է մնալու, այդքան բան Կա մեկը այդ ձև դուխով, թող դուրս գա դեմս ստեղ Վանաձորում, եթե կա այդ ձև մարդ, եթե կարոտա այդ կացով սիլում, թող դուրս գա, պիտի շատ խելոքել չլինենք, մեզ պաշտպանենք, մարդկանց պաշտպանենք, բայց հակադարձելը շատ ճիշտ է, վիժվածներին, այսքան բան ժողովուրդ